Ռուսական էստրադային երկարվեստում Փարքի գագաթնակետին գտնվող Աբրահամ Ռուսոն մի քանի տարի առաջ լքեց Մոսկվա իր դեմ կազմակերպած մահապորձի արդյունքում։ Այդ ժամանակ հրազենային վնասվածքից արյունակամ երգիչը չէր էլ պատկերացնում, որ մի օր բեմի հանդեպ սերը հաղթահարելու է ցանկացած նախապաշարում և ստիպելու է կրկին վերադառնալ Ռուսաստան, որտեղ երկրպագուներն ու հատկապես երկրպագուհիները նրան սպասում էին գրկաբաց։ Ուր պիտի ինձի մորանան, ինձի պես մեկ հատ ևս կգտնամ մելը, չեն գրնար գտնալ։ Ես իմ ժանրիս մեջ մեկ հատիկ եմ, չի գայնձ ետ կոնքուրենտ, անոր համար վերատարձը հանքիստ ուրախ զվարդ և այնպես, որ ինձի թողեցին, այնպես ալ ընդունեցին ետ, շատ լավ։ Թվականին մինչ Ամերիկա տեղափոխված երգիչը բարդ բուժական վիրահատության միջոցով փորձում էր վերականգնել քայլելու ունակությունը, այստեղ ռուսական մամուլը երկար ու անարդյունք ծամծմում էր ռուսոյի վրա կատարված հարձակման վարկածները։ Մահապորձի հավանական պատվիրատուների թվում հիմնականում հիշատակվում էին երկու ազդեցիկ անուն՝ ռուսոյի նախկին հովանավոր մեծահարուստ Թելման Իսմայիլով և հայտնի պրոդյուսեր Իոսիֆ Պրիգոժին։ Այսօր ինքը ռուսոն ոչ ոքի անունը չտալով միայն փաստում է, որ իր սրտում քեն չկա չարագործի հանդեպ, և նրա դատը ինքը հանձնել է տիրոջը։ Նախանցի պատճառը մեծ թեր խաղա։ Գսեգամ ընձի հետ պիտի աշխատիս, կամ հետս պիտի չաշխատի, հեչ պիտի չաշխատիս։ Այսպես բաներ կան, ամեն մեկ քաղաքի մեջ լավ կողմերը կա, վատ կողմերը կա։ Ռուսիո վատ կողմերը այնպես է, որ խոսք ունի իրեն, կսեն, որ շատ վատ խոսք է անիկա։ Կսեն, չլավեք նիետ, պրաբլեմ նիետ, այսինքն, եվ որ մարդը ներգաչել նար, իրեն պրոբլեմներն ալ չի գա, այսինքն մարդը որ վերցնես, իրեն պրոբլեմներ կվերցվի, այսինքն նախանցը, փողը ամբողջ ասի, աշխարհը կսկսի, շատ բաներ պատմեցի փողի մասին, ես իրենց ներեցի, մորցա, հանցնեցի իմ կորձս դերոջ ցերկը, իմ տադս դերոջ հանցնեցի, ոչ թե կառավարության, ոչ մարդու, այսինքն դերոջ պիտի հանցնես, արդար տադը միայն դերոջ մոտ է։ Բիզնեսի թողուբողում արդեն կոպված Ռուսոն առանձնապես վաղ չունի, թե նույնը կկրկնվի, և Աբրահամի կենսուրախ ու արտիստիկ խառնվածքի ֆոնին այսօր արդեն դժվար է նկատել ժամանակին նրա գլխով անցած սարսափները։ Սրտի մեջ հավատք, շուրթերին աղոտք, սեղանին ավետարան, և հնարավոր է գտնել մի շարք հարցերի պատասխաններ, հավատացնում է Ռուսոն։ Իդեպ մի քանի լեզուների ազատորեն տիրապետող երգիչը ավետարանն այնուամենայնիվ կարդում է հայերենով և հոգևոր գիտակցության շնորհիվ հասկացել է գլխավոր ճշմարտությունը։ Այս կյանքում ամեն բան կատարվում է ճակատագրի տնօրինությամբ և ի կամոք բարձրյալի։ Դարիներ առաջ ոստեղ Մոսկվա օդոյով գերտայի գոր գիշերը, արդվա ժամը 4-ին, տեսա պոլիսի օդոն գեցած է ոստիկանության և կովնալ ամբուլանսը գեցած է և մարդ մը բարգած վրանալ ձարմը, արդվա ժամը 4-ին ինչպես ասի բադայեցավ, մարդը գկալ էր գոր, կովեն ձարմը ինգավ մարդուն ուրա, մերավ, մերա ձեր մարդը, այուն համար ուր է գարանտին, որ քեզի վաղը ստված ոչանի, լավ պամը չի, այսինքն վատ պամը չի բադայի, կամ լավ պամը բադայի, այուն համար միշտ ամեն ինչի պատրաստ լինենք, բանեմը մի վախնակ, խորուրդ մարդկանց Гамкан Астудзо. За то, что больше не моя, ты больше не моя. Я потерял любовь, и мне спасения нет. Աբրահամ Իբջյանը ծնվել է Սիրիայի Հալեբ քաղաքում։ Նրա ծնողները լինելով ազգությամբ հայ, որդուն տալիս են տեղի առաքելական եկեղեցուն կից հայկական դպրոց։ Աբրահամի ուսման ամբողջ ծախսը իր վրա է վերցնում հայազգի մեծահարուստ մի բարերար, որի անձը, ինչպես պատմում է Ռուսոն, այդպես էլ հայտնի չի դառնում, քանի որ մարդը անշահխնդիր բարեգործ էր։ Դպրոցն ավարտելուց հետո Աբրահամին ուղարկում են հոգևոր ճեմարան, սակայն մեկ տարի անց հայն կիսատ թողնելով մեր հերոսը սկսում է զբաղվել երաժշտությամբ։ Հայրս ընդհանրապես, որոնք չարտեն եկած են Թուրքիայեն, իրենք թուրքերեն խոսեր, թրքախոս էր, նամանամատ, որ ինքը ծնած է Անտեպ քաղաքում,
ինքը մարդը դունը իսկական ասեմ քեզի, այսինքն նորությունը չէ, այսինքն այն հայրում, որոնք Սփյուռքի մեջ կապրին, շատ հայություններ կան, որ դուներում մեջ Անտեբենի գողները, Մարաշեն անկախակները, նեգազները, Քիլիս քաղաքին գողները, բոլորը ընդհանրապես թուրքերեն խոսին դուն, այն համար մանկությանս թուրքերեն շատ լավ գիտեի, իր ասկանունը, որ վերջնականապես ընդանիքին դաբրած էր, իպ ջան, իրենք իպ պարը, այսինքն թելցան ասել է, թելցանի կորձի մեջ եղած են, այսինքն ֆաբրիկա ունեցած են թելցանի։ Շատ աստղեր, արտիստներ, աստղեր կան հայտնի, որոնք չեն ուզում հայտնեն իրենց հայկական ծագման մասին, կամ եթե նույնիսկ բացահայտվում է, դա մի տեսակ խուսափում են։ Ձեր մոտ այդ վիճակը չի եղել, որ… Չէ, լսեցեք, ինչպես եղավ, ուրեմն նայր, ծագումով ով ալլամի ես, ես ռուսյո էստրադային երգիչ եմ, այսինքն ես ընդունված եմ ասկաղակի մեջ կատիգորի Ա արտիստ, առաջի կատիգորի արտիստ, անոր համար ռուսը չի փնտրեր ես ով եմ, անոր համար գարիկը չի գար, որ ես իրեն տելևիզիոնով կորայի, բորայի, որ ես հայ եմ, հասկացար, ռուսին համար ես օդարական մնեմ, որ եկա իրեն քաղաքին մեջը, չլալիկ բանը արի ես, ռուսերեն չի մանալով, իրենց մեջը մինչև 2006 հավատա ինձի, առաջին երեք գաստրալյոր պարը որ գա, որ կոնսերտներով գրտա, 250 կոնսերտ գնեի ես մի դարվա մեջ, ասկաղակի մեջ։ Ես աղջիկս 5 տարեկան է, իրեն հայերեն վատ չեք, գիտեք որ, հասկնա որ, մամայիս հետ խոսելով, այսպեսով, իրեն գսովորեցնեմ, որ դու հայ ես աղջիկս, ես ներգա եմ կամ ներգա չեմ, քո ասկությունը պիտի չի գործընցնես, ասկությունը և սերը սիրտին մեջ պետք է լա, լեզվի դա կգնաս Հայաստան, կգորան, կգորան, ախ, դեր ցավը տանեմ գսեք որ մարդը, հայ ենք մենք, Հայաստանին մի լավությունը չներգում։ Լսելով մեր հերոսի պատմությունները իր տարատեսակ բնակավայրերի, տիրապետած մի շարք լեզուների և ունեցած քաղաքացիությունների մասին, դերևս կարելի է նրան համարել աշխարհի քաղաքացի, սակայն իր համար ամենացանկալին Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը ռուսոն դերևս չունի։ Վերջերս էլ Հայաստան այցելելիս նրա մեջ տպավորվել է ցավոտ մեկ այլ հակադրության պատկեր, մի շարք անխնամ եկեղեցիներ և վեր խոյացող բազմաթիվ շքեղ առանձնատներ։ Մենք ունեցած ենք պատերազմներ մեր ասկության համար, մեր ասկությունը պահելու համար, ունեցած ենք պատերազմներ մեր գրոնքը պահելու համար, պետք է բոլոր զավակները, նորածինները, ինչև որ իրենք ուղեղնին հասկնան, պետք է իրենց մայրերը, հայրերը սորվեցնեն մեր ասկին արժենքը, անի ես էլ չէ, որ նվազները, արավելները իրար խառնելով։ Ես շատ խոսած եմ մարդոց հետ, որ մեջերն են մեկնալ, լավ բարեկամս է, պրոֆեսոր մեկն է, չի ուզեր լսել սխալ պամը հայրուն մասին, սխալ է անալ, հիմարություն է, պետք է իմանաս, որ շտկես, սխալը սխալին վրա տնելով, սխալը սխալին վրա տնելով, սխալը սխալին վրա տնելով, գլա այլևս փուրկմը սխալներու։ Боже мой, мы с тобой совсем чужие, так легко говорить слова пустые, не нужен блеск наших глаз и ни к чему пышность фраз, просто игра. Երուսաղեմի մեջ մենք շատ լավ եկեղեցի ունենք, որը լքված է 50 տարի, ուրեմն եկահոս, իմանալ են, եթե մազերս դնգվեցան ինչպես կսեն, նեղութենես եկա, ուրեմն թիմեցի, որ ուզ ես թիմեցի, բոլորն հա շուշտ ապեր անենք, բոլոր ինչ որ գուզես, եւ այն ըրածներս խոսքերով, խոսքերը օդին մեջ շատ լավ գտրին, ոյեւ մեկը բան մճրավ, թշպախտապար մեգումը համար հետաքրքիր չէ եղեր,
ոչ իր հայությունը, այդպես էլ մնաց, չի գրծանել պամման։ Իմ ուղարկած փոքր կարողությունով որ գնան, անիկը չի բավարարել, որ եկեղեցիմը ոտնականքեն, եթե կանկնի եւ մեջ բադարակը լա դերոջ խոսքը անդեր եւ այնպեսի սուրբ հողի մեջ վաղ հրյաները ու կանգառնան ապա շատ երկար ամբես փակ մնան արդեն գառնեն որ վերցնում են արդեն բոլոր հողերը զաթի կակասենի սատ եւո մե վերնուց նազատ մե վերնուց նազատ Может ночь не торопит и все сначала повторить. Հարյուրավոր, միլիոնավոր երիտասարդներ, որոնք շատ լավ երգում են, ունեն շնոր, բայց չի ստացվում, որ իրենք հասնեն ինչ-որ բարձունքների, որն է հաջողության գաղտնիքը ձեր փորձից ելնելու։ Ջագադակրին հետ դու պետք է միշտ խնդաս ուրախությամբ իրեն ընդունիս, ինչպես որ է, ինչ ալ բադահի դերոջ մե դրված պամնե հաջողությունը ինչ սել է հաջողությամբ պետք է ժպտիս եւ հաջողության համար պետք է աշխատիս փորձես բայց եթե ան հաջողությունը քեզի չի պատկանիր քու ջագադակիր հետ մաս չի գազմեր ուրեմն ան քեզի չի պատկանիր զվաղը ես կուզեմ որ լալ դոկտոր ես երկիչ եմ չեմ ունենալ ես զնվել եմ որ լամ երկիչ եւ մարդոց համար ես աս մեսեջը պետք է դամ աս նամակը պետք է ուղարկեմ Я не люблю вас и люблю На вас молюсь и проклинаю Не видеть вас я не могу На встречи с вами избегаю Ты зарыгек, зарыгек, ты зарыгек, качкач Ты зарыгек, зарыгек Ты зарыгек качкач, Ташна цут яна сутро, шиндага гынанге мек харач.